Արդեն իհարկե բոլորից հայտնի դարձավ հետևյալը, որ փոքրիկ Տիգրանին հայտնաբերել են գետում իրենց տան մոտից 7 կիլոմետր հեռավորության վրա Հրազդան Ջեկի հարևանությամբ ճահճային հատվածում ծառերի բույնի մոտ։ Դատաբժշկական փորձաքննությունը առաջին պատասխանը տվել է, որ երեխային արտաքին զննությամբ պարզվել է, որ նրա վրա չկան բռնության հետքեր, իհարկե հարուցվել է քրեական գործ եւ մանրամասները շուտով կպարզվեն, բայց մանրամասներ չկան, մանրամասները հետեւյալն են, որ երեխան գնացել է եւ ընկել է գետը։ Իհարկե էքստրասենսներ, հիմարություններ լիքը մենք ամենասկզբից էլ հայտնում ենք, որ երեխան ընկել է գետը, ուղղակի դրա մասին մենք սկսեցինք որոշ ժամանակ չխոսել ծնողներին, ընտանիքի անդամներին հույս տալու նպատակով, քանի որ նրանք չէին հավատում, որ երեխան ընկել է գետը, բայց ցավոք սրտի այս պատմությունը այլ ելք չունեցավ։ Մենք իհարկե նկատեցինք, որ շատերը գրում էին համացանցում մեկնաբանություններում, որ երեխային առևանգել են, հետո տարել են, գցել են գետը, որ գետից գտնեն, կասկածները վերանալ, սա երբևիցե մեր լսած ամենադաժան եւ ամենաճղճի միտքն էր, նույնիսկ այս պարագայում, ինչքան հնարավոր է մարդ լինի ոչնչություն, որ նման բան կարողանա իրեն թույլ տա, նույնիսկ ամենավայրենի գազանը չի կարող երեխային տանել գցել գետը։ Եվ ոնց են մարդիկ, հայ մարդիկ նման պատկերացումներով իրենց ուղեղները սնում, որ նման տեղեկատվություններ են տարածում ընտանիքի անդամներին ավելի նյարդայնացնելու համար։ Երեխան մայիսի 4-ին ընկել է գետը, հայտնաբերվել է մայիսի 24-ին։ Ուրիշ որևէ տեղեկատվություն չի համապատասխանում իրականությանը։ Միակ տեղեկատվությունը այժմ այն է, ինչը որ հաղորդում են պատկան մարմինները, ուրիշ տեղեկատվությունները հիմարություններ են։ Դիանա Գրիգորյանի սցենարների, սերիալների նման ապուշություններ, որ երեխային առևանգել են, տեսել են մեծ աղմուկ է բարձրացել, պատասխանատվությունից խուսափելու համար տարել շպրտել են գետը։ Նախ գետի գրեթե ողջ հատվածում միշտ եղել է վերահսկողություն։ Անհնար էր ուղղակի գետին մոտենալ, այն էլ երեխային բերել գցել գետը, երեխային ոչ մեկ չէր առևանգել, երեխան անուշադրության մատնվելու պատճառով ընկել է գետը։ Ուրիշ որևէ բան չեն կարող ավելացնել։ Ծնողները իհարկե լավ մարդիկ են, բայց դա չի նշանակում, որ 2 տարեկան երեխային կարող է հրահանգել, որ նա գնա տուն, ոնց կարա 2 տարեկան երեխան գնա ինքնուրույն տուն, եւ դու հանգիստ լինես, որ ինքը կգնա տուն։ Սա ասում ենք նրա համար, որ ոչ թե վիրավորենք կամ ավելի ցավեցնենք այս մարդկանց, այլ ասում ենք նրա համար, որ ուրիշ ծնողներ այս դեպքը տեսնեն ու հասկանան, որ չի կարելի երեխաներին անուշադրության վատնել նույնիսկ 1 վայրկյանով։ Ընդամենը րոպեների տարբերությամբ այդ մարդիկ կորցրեցին իրենց երեխային։ Ցավակցում ենք ընտանիքի անդամներին, գյուղացիներին, հարազատներին, ամբողջ հայ ժողովրդին, որտեղ սա հայ ժողովրդի սուքն էր, կորուստը, փոքրիկ 2-ամյա Տիգրանը իսկապես կմնա ամբողջ հայ ազգի սրտում։ Եվ այսպես ուշադրություն, շատ կարևոր տեղեկատվություն 2-ամյա երեխայի անհետացման գործով վերջերս ոստիկանությունը խուզարկել է գյուղի բոլոր տները։ 70-ից ավելի մարդ հարձակվել է ոստիկանության տարբեր ստորաբաժանումներում, կասկածելի դեպքեր, կասկածելի ինչ-որ իրադարձություններ չեն բացահայտվել։ Սա նրա համար ենք ասում, որովհետև մեղադրում են, ասում են գետը չի ընկել, երեխային փնտրեք, նրան առևանգել են, էլ ոնց աշխատեն։ Ում պետքա հարցաքննել, հարցաքննում են։ Ում պետք չի հարցաքննել, նրան էլ են հարցաքննում, որպեսզի կարողանան ինչ-որ միտեղից կարճել, բայց անհետացել է երեխան։ Որևէ հետք չկա, նաև իհարկե մեր խորհուրդը, որ մենք առաջին անգամ մենք ասեցինք, որ դիմեք միջազգային գործընկերներին, որպեսզի ձեզ տրամադրեն արբանյակային լուսանկարներ երկնքից, տիեզերքից նկարած,
այդ օրվա լուսանկարները միգուցե ինչ-որ մի ձև կարողանանք երեխայի հետքը գտնել, պետությունը դիմել է, ստացել է արդեն մի քանի լուսանկար, բայց այդ լուսանկարները այդ օրվա չեն, դրանից առաջվա են, ինչը որ մեզ պետք չի ըստ էության, բայց դեռևս հույս կա, որ գլխավոր կազմակերպությունները, որոնք ունեն ավելի որակյալ լուսանկարող արբանյակներ, նրանք կտրամադրեն եւ տեսնենք, թե ինչ կլինի երեխայի հետքը կկարողանանք այդպես գոնե գտնել։ Ամենառեալ, ամենաիրական տարբերակը հենց դա է, տիեզերական լուսանկարներ, որպեսզի կարողանանք հստակ տեսնել երեխան որտեղ էր, ուր գնաց, ինչ արեց, բայց գետու որոնողական աշխատանքները շարունակվում են, մարդկանց հարցաքննությունները շարունակվում են, ոստիկանության ամբողջ ուշադրությունը այս գործի վրա է, որևէ ձև այս գործը չի թուլացել, առավել ուժեղացվել է վերահսկողությունը, բայց ինչ արած երեխան չի գտնվում ոչ գետում, ոչ այդ գետից դուրս, ինչը որ մեծ ցավ է պատճառում ընտանիքի անդամներին, նրանց վիշտը ավելի է խորանում, եթե գոնե երեխան գտնվեր այդքան որ ասում են գետում է, գոնե գետից որ գտնվեր, այդ մարդիկ իմանային, այդպես է ավարտվել երեխայի ճակատագիրը եւ ինչ-որ սփոփանք կգտնեին, բայց ոչ գետում է, ոչ գետից դուրս այդ մարդիկ անորոշության մեջ են, չգիտեն երեխան ողջ է, թե ողջ չի, ամբողջ ազգաբնակչությունն է այս դեպքով ապրում, արդեն 2 շաբաթ է մոտենում, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս բոլորը անհանգստացած են երեխայի ճակատագրով, սա սովորական դեպք չէր, իհարկե հազարավոր մարդիկ են օրեկան մահանում, բայց սա ուրիշ դեպք էր, սա այնպիսի դեպք էր, որ մինչև այսօր չգիտես, թե երեխան ուր է, սա այնպիսի դեպք էր, որ երեխան ապրում էր գետի կողքին, բայց նաև կան վարկածներ, որ նա գետը չի ընկել եւ գետում էլ նրան չեն գտնում, առեղծվածային իրադարձություններ, որը խառնեց թե ոստիկանական համակարգը, թե խառնեց փրկարարական համակարգը, մարդիկ իրենց ողջ ներուժը դրել են այս գործի վրա, բայց ցավոք սրտի չունեն պատասխան ոչ հանրությանը, ոչ էլ իրանց երեխայի հարազատներին, ընտանիքի անդամներին։ Ոչ մի պատասխան չկա, լուռ իրենց աշխատանքը տանում են։ Այսօր էլ աշխատանքները ընթանում են նույն ձևով, ջրասուզակները սուզվում են, բայց որևէ արդյունք իհարկե չկա։ Եթե լիներ արդյունք, դա կլիներ այն, որ երեխան գտնված կլիներ։ Քանի դեռ երեխան չի գտնվել, ոչ մի գործողություն, ինչքան էլ դրա վրա ջանք թափվի, չի կարող արդյունավետ կոչվել։ Ովքեր են հարցաքննվել երեխայի առևանգման կասկածի գործով։ Երեխայի անհետացումից անմիջապես հետո հարցվել է քրեական գործ սպանության վարկածով, կամ գետն է ընկել, կամ գողացել են, այսինքն անհետացել է երեխան, մինչև երեխան ողջ առողջ չգտնվի, այդ հոդվածը չի կարող հանվել եւ քննությունը ընթանալու է։ Նույնիսկ եթե երեխային գտնեն գետից, քննությունը շարունակվելու է ըստ օրենքի եւ պետք է բացահայտվի այն հանգամանքը, թե